Gyurgyan Cascat. Tsankatsats hamematutsum mer oktin e. Ինձ հետաքրքրում է գերակա դիրք ունեցով կազմակերպությունները, որոնք որ շուկայում բավականին գերակա դիրք ունեն եւ այդ դիրքից բխող կարողանում են դիրքերը առավել ամրապնդել, ինչ աստիճանի մոնիտորինգ եք դուք կատարում, որ տարիներ շարունակ ես չեմ ուզում ապրանքների անտակ, որպեսզի խնդիր չառաջացնեմ, այդ գերակա դիրքը առավել ամրապնդվում է շուկայից դուրս պայմանավորությունների արդյունքում, նկատի ունեմ ապրանք արտադրող կամ ապրանք ներմուծող կազմակերպությունը, բացի իր ինստիտուցիոնալ պայմանագրային հարաբերություններից, այլ հարաբերությունների արդյունքում սկսում է իր դիրքերը ավելի ընդլայնել եւ առավել գերակա դարձնել։ Այս խնդրի հետ ո՞նց ենք առնչվելու ապագայում, նախկինում ո՞նց ենք առնչվել, ինչ գործիքներ ունեք, որ կարողանանք կարգավորել, որտեղ այդտեղ ես խնդիր եմ տեսնում։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Սուքիասյան։ Ես նշեցի կարճ մի քանի գործիք, որը կիրառել ենք, դրանք վարույթներն ենք, որ իրականացրել ենք, դրա արդյունքում նաև շուկաների ուսումնասիրությունը կոմպլեքս միջոցառում է պայմանական ցանկացած ոլորտ՝ ձեդ, շաքար, այլուր շուկայինք ուսումնասիրում են, ու ժամանակ վարույթներն են կամ ձերս խնդիրները հայտնաբերելու համար ինքը մշտական ավտոմատ մոնիտորինգի տակ է դրած, որը հրապարակային է, մեր մոտ կոչվում է գների մոնիտորինգ, մեր կայքում կա ինքը ավտոմատ ամեն ինչ իրականացվում է։ Սրա արդյունքում քանի բան ենք արձանագրում, որոշ ոլորտներում արդեն էականորեն տեսել ենք խոշորների կրճատում, բայց նաև ճանապարհ անցնելիս քաղաքականության մշակման առաջարկ ենք արել, որը կոչվի միշակ երկրում կոչվում է արդար առևտրի կանոններ, բարեխիղճ առևտրի կանոններ, կասում ձերասած խնդիրը մեծապես գալիս է նրանից, որ ներմուծող եւ վաճառող ընկերությունները կամ մեկն են կամ սերտաճած են, ասինքն նույն ընկերությունը համ ներմուծում է, իրականացում համ վաճառում է, եւ այս մասնագիտական լեզվով ասած ուղայես շուկաներում ունեցած իր դիրքի արդյունքում կարողանում է իրականացնել այն ու ստեղծել այն պրոբլեմները, որոնք առկա են, մենք դրանց հետևում ենք, ունենք դրանց հետ կապված հենց մի շարք վարույթներ, պատասխանության միջոցներ, իսկ թե հենց այդ այն գործիքն է, որը մենք պետք է կիրառենք, եւ կամաց-կամաց պետք է գնանք հասկանանք սեփական առանցքի վաճառքի ծավալի քաղաքականությունը ինչքան պետք է լինի պայմանական, որևէ մի տնտեսվարողի նկատիչ ունենալու, որևէ ապրանք, X ապրանք ներմուծում եք ձեր ցանց, խանութների ցանցում, այդ X ապրանքի ներկայացուցիչն ինչ աշխան պետք է լինի, դարակաշարերը ինչպես պետք է ներկայացված լինեն, մարքեթինգային ծախսերը ինչպես պետք է ներկայացված լինեն։ Հիմա ազգային ժողովը վերջերս ընդունեց օրենք առևտրի տարածքի մասին, տնտեսական մրցակցության պաշտպանության մասին, որը մտնում է ուժի մեջ մայիսի 6-ին, այդ կանոնները արդեն կան։ Երկրորդ քայլով կարծում եմ ավելի գլոբալ արկավորում կարող ենք անել, կարծում նաև շտապելու անհրաժեշտություն այդ պայմանում չկա, որովհետև ինքը բավականին տարիների ընթացքում ստեղծված իրականություններ եւ այդ իրականության դեմ միանգամից ակտիվ գործողություններ կատարումը կարող է բերել տնտեսական ոչ ցանկալի հետևանքների, բայց ես լիահույս եմ, որ ճանապարհը մինչեւ վերջ անցնելու ենք, որտեղ ես տեսնում եմ արդեն դրա արդյունքները։ Համեցեք կարձականք, պարոն Սուքիասյան։ Այդ խնդիրը ինչու՞ն է, որ սպառողի շահերի կոպիտ ոտնահարում է, որտեղ սպառողը գալիս է մի կազմակերպություն, ասում է, ես ես ապրանք ուզում եմ, ասում են, չունենք մեր պայմանագիրը, բայց առնվազը պետք է այլ ընտրանք լինի, ունենք առանց այլ ընտրանքի, ես շատ զարգացած երկրներում այդ ամեն ինչ ուսումնասիրել եմ, միշտ այլ ընտրանքը կա, բայց այստեղ Հայաստանի Հանրապետությունում հարյուրավոր կազմակերպություններ առանց այլ ընտրանքի է, ասում են սա է, որտեղ ունեն ոչ ինստիտուցիոնալ հարաբերություններ։ Ես խնդրում եմ այդ հարցի վրա ուշադրություն դարձնեք։ Սպառողը ասում է, սա չեմ ուզում, երկրորդը ինձ առաջարկեք, ասում են, չէ, չենք առաջարկում, որտեղ մեր հարաբերությունները այս ապրանքի հետ կամ այս
ներմուծողի հետ այսպեսին են։ Խնդրում եմ, այդ հարցը ո՞նց է պատկերացնում, շնորհակալություն։ Դստեղ սպարողի շարի մասին է խոսքը եւ Արդյոք ինչ-որ սպարոս, սա նաև կողքի բիզնեսի շահերին ավելին առնչվում սկզբից, բայց էլ եմ կրկնում, այդ խնդիրը կարծում եմ ավելի շատ գալիս է նրանից, որտեղ մեր մոտ ներմուծումը եւ վաճառքը բավականին ծերտաճած են, որտեղ հակառակ պարագայում անհրաժեշտություն չէ լինի այդ ցանցերի նման կարգավորման։ Խնդրի լուծումը մայիսի 6-ից հետո գործող նոր կարգավորումներով էապես կթեթևացվի եւ կարծում դրան հետո երկրորդ էտապը, որը տեղի կունենա մինչեւ տարվա վերջ, էական կբարելու։ Մենք հենց այդ ինստիտուցիոնալ խնդիրները լուծելու համար ենք այդ օրենսդրական առաջարկությունը կառավարության գործընկերներն են ներկայացրել այստեղ, հենց այդ խնդիրների լուծման համար, որ ինքը այլընտրանք լինի, որ այդ որ կոպիտ ասած պարզ օրինակով, եթե գալիս է X ապրանք ուզում հայտնվի դարաշարում եւ առաջին ցանցը ոչ ինստիտուցիոնալ նպատակոծմը չէ, այլևս ուղղակի չի կարելու, որովհետև հակառակ պարագայում մենք մոնիտորինգով ասում ենք, իսկ ինչու չունես, ինչու չունես, ինքը ամեն չունենալը պետք է շատ լուրջ հիմնավորում բերի, բայց այսօր էլ արդեն փաստ է արձանագրված Կարաքի շուկայում իրականացված վարույթի արդյունքում ամենաշատ վաճառվող Կարաքի տեսակը կիլոգրամ, 1 կիլոգրամ անոնց կարաքն է հայտնվել է իր մրցակցի առևտրային ցանցերում եւ դրա արդյունքում ունեցել է իր ծավալների 56%-ը։ Շնորհակալ եմ։